24 թվականի բյուջեից 70 միլիոնը տրամադրեցիք Էրեբունի Երևանի երգերին, բայց անցավ 24 թվականը, անցավ 25 թվականի տոնակատարությունները եւ այդ երգերը մենք չլսեցինք։ Վերջի վերջը արդեն երկրորդ տարին է, այդ երգերից ոչ մեկ լուր չունի, ոչ ոք չլսեց։ Ուզում ենք հասկանանք ինչն է խնդիրը, ինչու գումարը տրամադրում եք, բայց երգերը չենք լսում։ Դուք տրամադրել եք բավականին մեծ գումար եւ այդ գումարի ի հակառակ այդ երգերը մնան այսպիսի անշուք, չլսված եւ լայն հասարակության մեջ տարածում չունեցող լինեն, դա կարծում եմ նորմալ չի։ Եթե մենք հիշենք նախորդ տարիների Էրեբունի Երևանի երգերը, քաղաքի մեծամասնությունը այդ երգերը արդեն երկրորդ օրվանից անգիր գիտեր։ Հիմա խնդրում եմ, այստեղ եթե որևէ մեկը այդ երգից որևէ մոտիվ կարող է կամ բառեր կարող են ասել, հիշել, լսել են, եթե լսել են իհարկե։ Ես կհամարեմ, որ լավ, ինչ որ չափ երգը ստացված է, բայց չգիտեմ, որքան մարդ է այստեղ ներկաներից այդ երգը լսել։ Շնորհակալություն։ Այդ գումարը բավական մեծ գումար է, որպեսզի այդ երգերը լայն շրջանառության մեջ չլինեին։